Ողջույն հարգելի եկվորյակներ, սա ձեր հորոսկոպն է մայիս ամսվա համար։ Եվ շնորհավորում եմ մայիսյան եկվորյակներին, վերջին 10 օրը ծնված եկվորյակներին, տոնեք, գնահատեք ձեզ, ինքն ձեզ համար ինչ-որ լավ բան կազմակերպեք, անպայման մումբ չեք, դա շատ կարևոր է։ Որովհետև ծննդյան օրը էներգիա է դնում ամբողջ տարվա համար, մինչև հաջորդ ծնունդը։ Դրա համար ցույց տվեք ձեր արժեքը տիեզերքին։ Սիրեք ձեզ գոնե տարին 1 օր, ձեզ նվեր արեք, պարզապես լավ անցկացրեք օրը, ընկերների, հարազատների հետ, կամ եթե ուզում եք մենակ, ինչպես որ ցանկանում եք, բայց նշեք այն անպայման։ Դուք եք ձեր կյանքի կարևոր գլխավոր մասը, ոչ թե մեկ այլ մարդիկ, որովհետև շատ դեպքերում մարդիկ իրենց ծննդյան օրերը անտեսում են եւ նշում են իրենց հարազատների ծննդյան օրը միայն։ Մայիսը սկսվում է լիալուսնով։ Մայիսի 1-ին լիալուսին է, իդեպ այս ամիս 2 լիալուսին ունենք։ Մայիսի 1-ին եւ մայիսի 31-ին, ինչը հազվադեպ է լինում։ Մայիսի 1-ի լիալուսինը ձեր հորոսկոպի 6-րդ տանն է լինելու։ 6-րդ տունը դա աշխատանքն է, առօրյան, այն ինչ դուք անում եք ամեն օր։ Ինչպես եք ձեզ զգում, ինչ եք անում, որ ձեզ լավ զգաք։ Սա նաև առողջության տունն է, առողջության թեման է բարձրաձայնվելու, կարող է այդ օրը որոշեք սկսել սպորտով զբաղվել, վազել, քայլել, փոխել սնունդը, քիչ ալկոհոլ օգտագործել, թողնել ծխելը նույնպես, ամեն ինչ, ինչը ձեզ նոր էներգիա կտա։ Նաև կարող է հանձնել եք որևիցե անալիզներ եւ հիմա պատասխանը ստանում եք։ 6-րդ տունը նաև էներգիայի բալանսն է, որտեղ եք ծախսում եւ որտեղ եք ստանում էներգիա։ Այսինքն մայիսի 1-ին այդ լիալուսինը ցույց կտա, թե ինչն է պետք փոխել, որ ձեզ ավելի էներգիայով լի ու երջանիկ զգաք։ Կարող է նաև աշխատանքի փոփոխություն լինի, կարող են նոր հաճախորդներ հայտնվել կամ հակառակը ինչ-որ մեկի հետ դադարեցնեք համագործակցությունը։ Կարող է նախագիծ ավարտվի կամ նորություն լինեն աշխատանքի վայրից։ Սա նաև ձեր օգնականների թեման է, եթե ունեք բիզնես կամ օգնող մարդիկ, կարող է ինչ-որ մեկի հետ բաժանվեք։ Օրինակ դայակը կամ տան օգնականը, մեկը գնա, մյուսը գա։ Այս լիալուսինը բավական ուժեղ է եւ ցույց կտա այն տեղերը, որտեղ խնդիր կա, կամ որտեղ պետք է որոշում կայացնեք եւ ինչ-որ բան փոխեք։ Մայիսի 4-ին Մերկուրին մտնում է ձեր 12-րդ տուն։ Ընդհանրապես 6-րդ եւ 12-րդ տները միասին կապված են, այդպես առողջության եւ ինքներդ ձեզ վրա ուշադրության դարձնելու թեման է։ Երկուսն էլ ինչ-որ չափով առողջությանն են վերաբերվում։ Մերկուրին 12-րդ տանն է լինելու մայիսի 4-ից մինչև մայիսի 18-ը, մոտ 2 շաբաթ։ 12-րդ տունը նշանակում է, որ կարող եք բժշկական ստուգումներ անցնել, գնալ ոչ մի տեղ հանգստանալու, այդպես առողջարանական կենտրոն, պարկել կլինիկա, հանձնել անալիզներ։ Սա հիվանդանոցների թեման է, բայց կարող է նաև լինել ճանապարհորդություն։ 12-րդ տունը նաև մեկուսացման վայրերն են։ Կարող է գնալ քաղաքից դուրս ամառանոց կամ նույնիսկ մեկ այլ երկիր։ Մերկուրին սիրում է ճանապարհորդել։ Սա նաև գաղտնի բաների տունն է, այն ինչ չեք պատմում ուրիշներին։ Մայիսի 4-ից մինչև 18-ը կարող են լինել հանդիպումներ, բանակցություններ կամ ծրագրեր, որոնք դեռ գաղտնի կպահեք։ Բացի դա 12-րդ տունը ինքնաճանաչման մասին է։ Կարող է հանդիպեք հոգեբանի կամ հոգեթերապևտի, կամ զբաղվեք ինչ-որ ներքին պրակտիկաներով։ Կարող է նաև զբաղվեք ինչ-որ միստիկ բաներով, էզոտերիկ պրակտիկաներով, որոնք կօգնեն ձեզ ավելի լավ ճանաչել ինքներդ ձեզ։ Որովհետև իրականում մենք մեզ լիովին չենք ճանաչում եւ ամբողջ կյանքում փորձում ենք հասկանալ ինքներս մեզ։ Եվ իհարկե, եթե փաստաթղթի եք սպասում կամ տեղեկատվություն եթե գտնում եք օտար երկրում, ապա հնարավոր է նաև ստանաք այդ տեղեկատվությունը։ Միգուցե նաև փաստաթուղթը։ Մայիսի 6-ը շատ կարևոր օր է։ Այդ օրը Պլուտոնը մեծ այս փոփոխությունների վերափոխման մոլորակը կանգ է առնում եւ շրջվում է հետադարձ։
Պլուտոնը գտնվում է ձեր 9-րդ տանը։ Սա կապված է արտասահմանի, այլ երկրների, այլ մշակույթների, մտածելակերպի և կրոնների հետ։ 9-րդ տունը նաև աշխարհայացքի ընդլայնման մասին է։ Սա ճանապարհորդություններն են, կրթությունը, գրքերը, ուսուցիչները, այն ամենը, ինչ օգնում է մեզ ավելի լայն մտածել և տեսնել աշխարհը։ Երբ սկսում ենք հասկանալ, թե որքան տարբեր են մարդիկ, բայց միաժամանակ ինչքան նման, դա մեծ ներքին փոփոխություն է բերում։ Պլուտոնը այս տանը երկար ժամանակ է լինելու, մոտ 20 տարի, բայց մայիսի 6-ին նա շրջվում է հետադարձ և այդպես կլինի մինչև հոկտեմբերի 16-ը, մոտավորապես 5 ամիս։ Այս 5 ամիսների ընթացքում կարող ենք վերանայել այն թեմաները, որոնք կապված են արտասահմանի հետ, այլ երկրների, արտասահմանյան հաճախորդների, աշխատանք արտասահմանում կամ օտարերկրյա ընկերությունում, նաև ինչու՞ չէ օտարերկրացու հետ նոր սեր։ Միգուցե վերականգնեք հարաբերությունները։ Կարող են նաև կապված լինել տեղափոխության, միգրացիայի կամ փաստաթղթերի հետ, որոնք որ վերաբերվում են օտար երկրին։ Սա կարող է նաև կապված լինել կրթության, հրապարակումների կամ դասավանդելու հետ, որովհետև ուսուցումը, գրքերը, հրատարակչությունը նույնպես կապված են 9-րդ տան հետ։ Այս թեմաները կարող են մի քիչ դանդաղել, մինչև հոկտեմբերի կեսը։ Կարող է լինել դադար, սպասում, կամ պետք է կարող է հարկ լինել նաև ինչ-որ մի բան փոխեք այդ ընթացքում։ Օրինակ փաստաթղթեր նորից պատրաստեք, գիրքը խմբագրեք, եթե ուզում եք հրապարակել կամ ինչ-որ բաներ այնտեղ տեղափոխել, վերագրել, նորից գրել, որպեսզի այն վերջապես հրատարակեք։ Կարող է նաև պատրաստեք ինչ-որ դասընթաց, որը հետո հոկտեմբերից նոր կսկսեք արդեն դասավանդել։ Հետադարձ Պլուտոնի դեպքում հաճախ լինում է վերանայում, փոփոխություն, եւ պետք է ինչ-որ բան նորից անել կամ սպասել արդյունքին։ Կարող է նաև փոխեք փաստաբանին, դատական իրավական հարցերը նույնպես այս տան հետ են կապված։ Եթե դատական գործընթաց կա, պետք է հաշվի առնեք, որ դա կարող է տևել առնվազն 5 ամիս, նույնիսկ մինչև 1 տարի։ Բացի դա, ձեր հորոսկոպում Պլուտոնը կառավարում է նաև 6-րդ տունը, այն տունը, որտեղ մայիսի 1-ին տեղի ունեցել, այսինքն Լեալոսին։ Այսինքն դա կարող է կապված լինել աշխատանքի, պարտականությունների, առօրյայի կամ առողջության հետ, նաև ուրիշների մասին հոգ տանելու հետ։ Հետադարձ շարժումը նշանակում է վերադարձ։ Վերադարձ ձեր նախկին կյանք։ Կարող է ինչ-որ բան նորից վերադառնալ ձեր կյանք։ Օրինակ, կարող է որոշեք, որ մինչև հոկտեմբեր կմնաք այս աշխատանքում կամ հետո կազատվեք, օրինակ։ Կամ այս 5 ամիսը նախկին աշխատանքի վայրից ձեզ են կանչում եւ խնդրում են ձեզ, որ մինչև հոկտեմբեր օրինակ ինչ-որ մեկին փոխարինեք։ Կամ ուրիշ նման թեմա կարող է լինել, որոնք կապված են այս ժամանակահատվածի հետ, մայիսի 6-ից մինչև հոկտեմբերի 16-ը։ Կարող է լինել, որ դուք ինչ-որ վերականգնման փուլ անցնեք, օրինակ պիրատություն անեք, կամ ապաքինումը կարող է տևել մոտավորապես 5 ամիս։ Հնարավոր է նաև, որ զբաղվեք ատամներով կամ որևէ այլ բուժումներով, ոմանք կարող են նույնիսկ պլաստիկ պիրատություններ անել, հատկապես արտերկրում, քանի որ այստեղ միանում են նաև առողջության և արտասահմանյան ոլորտները։ Հնարավոր է, որ մեկնեք մեկ այլ երկիր, ինչ-որ գործընթացի համար, միգուցե ատամների, միգուցե բժշկության։ Մայիսը ընդհանուր առմամբ լավ շրջան է դրա համար, որպեսզի փոխեք ձեզ։ Բայց մայիսի 5-ից 7 այդ օրերին ավելի լավ է վիրահատություններ չպլանավորեք, որովհետև այդ օրերին կա ուժեղ փոփոխական էներգիա, մնացած օրերին կարելի անել, իսկ հունիսին արդեն ավելի բարդ կլինի։ Մենք հունիսի վերջ նաև ունենք Մերկուրիի հետադարձը։ Մայիսի 16-ին տեղի կունենա նորա լուսին ձեր 2-րդ տանը, դա այն նույն հատվածն է, որտեղ արդեն Մերկուրին է գտնվում։ 12-րդ տունը կապված է ավարտների, փակ փուլերի հետ, բայց նորալուսինը բերում է նոր էներգիա, այսինքն կարող է սկսվել մի գործընթաց, որի միջոցով դուք ինչ-որ բանից կազատվեք։ Սա նաև բուժման, ներքին վերականգնման շրջան է։ Հնարավոր է գնաք հեռու վայր,
ճանապարհորդեք կամ հանդիպեք մարդկանց, ովքեր որ ապրում են դրսում, հեռու են ձեզանից։ Կարող է նաև լինել ուղևորություն արտասահման, գնաք հանգստի, նույնիսկ կղզի կամ ոչ մեկուսացված վայր, դուք լինեք միայն ձեզանով։ Նաև սա կարող է կապված լինել հիվանդանոցների, կլինիկաների, գուցե մենաստանների հետ նույնպես։ Այսինքն մի շրջան, երբ դուք ավելի շատ կկենտրոնանաք ձեր ներքին աշխարհի վրա եւ կվերականգնվեք այդպես։ Միգուցե դուք ինչ-որ տեղ գնաք ուժը վերականգնելու համար, կամ սկսեք օրինակ բուժում որևէ կլինիկայում, կամ գնաք որևէ ինչ-որ ռիթրիթ, ինչպես կարող է լինել։ Մայիսի 18-ին Մերկուրին մտնում է ձեր նշան, եկվորյակ նշան եւ իդեպ միանում է Ուրանին։ Ուրանը արդեն մտել է ձեր նշան եկվորյակ երկար ժամանակով։ Մերկուրին նշանակում է նորություններ, տեղեկություն։ Երբ այն միանում է Ուրանին, կարող է լինել ինչ-որ շոկային կամ անսպասելի նորություն։ Նաեւ կարող է լինել հաճելի անակնկալ։ Մայիսի 18-ին հենց այդ միացումն էլ տեղի ունենում, այսինքն մայիսի 18-ին 19-ին։ Սպասեք ինչ-որ նորությունների կամ հյուրերի։ Մերկուրին նաև նշանակում է նամակներ, տեղեկություններ, փաստաթղթեր, զանգեր, այսինքն ցանկացած ինֆորմացիա գրավոր տեղի կունենա հեռախոսով կամ անձամբ հանդիպումներով։ Կարող է նաև լինել անսպասելի ճանապարհորդություն։ Ուրանը կապված է թռիչքների, ինքնաթիռների եւ արագ տեղաշարժի հետ։ Մերկուրին նույնպես կապված է ճանապարհների հետ, այսինքն մայիսի 18-ին հնարավոր է հանկարծակի ճանապարհորդություն։ Մայիսի 19-ին Մարսը մտնում է ձեր 12-րդ տուն, այն նույն տեղ, որտեղ մինչ այդ եղել են Արևը, Լուսինը եւ Մերկուրին։ Մարսը շատ ուժեղ էներգիա է, գործողությունների, նաեւ ուժի մեծ ծախսի մոլորակն է։ Սա կարող է նշանակել ակտիվություն այդ ոլորտներում։ Օրինակ, 12-րդ տունը նաև կապված է հիվանդանոցների հետ, իսկ Մարսը սուր գործիքների։ Դրա համար կարող է նշանակել նաև վիրահատություն։ Բայց դա կարող է նաև այլ կերպ արտահայտվել։ Օրինակ, կարող եք վաճառել մեքենան կամ գնալ ակտիվ ճանապարհորդության, հեծանիվով, ոտքով, բարձրանալ լեռները, զբաղվել արշավներով, եւ այդ դեպքում պետք է եւս շատ ուշադրություն դարձնեք, որովհետեւ հենց այնտեղ է, չէ՞, ինչ որ սուր քարեր եւ այլն, պետք է շատ ուշադիր լինեք։ Ավելի շատ կշարժվեք, ֆիզիկապես ակտիվ կլինեք, շատ կքայլեք եւ կուսումնասիրեք նոր վայրեր։ Եվ կարող է սա լինի զբաղմունք ինչ-որ փակ կամ առանձնացված խմբում, օրինակ պար, սպորտ կամ ոչ նման բան։ Այսինքն դուք ձեր ֆիզիկական էներգիան ինչ-որ տեղ կծախսեք։ Հնարավոր է գնաք ոչ պեղումների կամ գնաք հեռու տեղ ինչ-որ մեքենայով։ Կարող է նաև կապ ունենա բարեգործության հետ։ 12-րդ տունը կապված է էներգիա տալու հետ։ Հնարավոր է կազմակերպեք բարեգործական ճաշեր կամ ընթրիք կամ հագուստ բաժանեք մարդկանց։ Մարսը նաև մաքրում է։ Դա գրակային մոլորակ է։ Կարծես մաքրում է ամեն ինչ։ Կարող է լինել, որ որոշեք մաքրել ձեր տարածքը։ Թաքցնեք կամ նվիրեք այն իրերը, որոնք պետք չեն։ Տանեք, օրինակ, բարեգործական կազմակերպություն։ Կարգ ու կանոն մտցնեք ձեր շուրջը։ Մինչև մայիսի 19-ը Մարսը ձեր 11-րդ տանն էր։ Դա ընկերների, շրջապատի եւ միջոցառումների տունն է։ Այստեղ Մարսը եղել է Սատուրնի եւ Նեպտունի հետ։ Այդ պատճառով մայիսի 1-ից մինչև 19-ը դուք ձեզ մոտ շատ ակտիվ կլիներ, հա, եւ ակտիվ կլինեք նաեւ ընկերների հետ։ Հնարավոր է ձեզ հրավիրել են ինչ-որ տեղ կամ դուք եք ինչ-որ բան կազմակերպել։ Շատ հանդիպումներ կունենաք մինչև իհարկե ամսի 19-ը։ Կարող եք շատ ակտիվ լինել սոցհարթակում, սոցցանցերում կամ զբաղվեք ձեր կայքով, ձեր բիզնեսով։ Հնարավոր է միանաք ինչ-որ խմբի կամ ստեղծեք ձեր թիմը, կամ հակառակը դուրս գաք ինչ-որ խմբից, ընկերների խմբից, ծանոթների եւ այլն։ Մայիսի 19-ից արդեն իհարկե Մարսը անցնում է ավելի փակ եւ անձնական տարածք եւ դուք կամ կարող եք մեկնել ինչ-որ տեղ կամ ավելի շատ զբաղվել ձեր անձնական գործերով։
Մայիսի 1-ից մինչև 20-ը Վեներան գտնվում է ձեր առաջին տանը, եկվորյակների նշանում, եւ այս ընթացքում դուք շատ լավ տեսք կունենաք։ Կարող եք փոխել սանրվածքը կամ հագուստը, ինչպես նաեւ մարդիկ ձեզ ավելի գեղեցիկ կտեսնեն, ավելի գրավիչ կտեսնեն։ Վեներան առաջին տանը նաեւ նշանակում է լավ տրամադրություն եւ այն, որ դուք դառնում եք մի տեսակ մագնիս, որը ձգվում է մարդկանց։ Եվ իհարկե գումարներ ստանաք։ Ավելի շատ գումարներ կվաստակեք։ Իհարկե, առաջին տունը դա բոլոր ոլորտներին է վերաբերվում։ Իսկ արդեն մայիսի 20-ից Վեներան անցնում է ձեր երկրորդ տուն, ֆինանսների ոլորտ, որտեղ իրեն շատ լավ է դրսևորում եւ բերում է գումար, նվերներ եւ հաջող գնումներ։ Այս ընթացքում կարող են լինել նաեւ լավ նորություններ կապված գումարների եւ աշխատանքի հետ։ Եվ Վեներայի այս ազդեցությունը կտևի մինչև մայիսի 20-ը։ Մայիսի 20-ից նայեցեք, մինչև հունիսի 14-ը։ Դրա համար օգտվեք այս շրջանից նաև ձեր դրամապանակը ուռացնելու համար։ Մայիսի 22-ից արևը մտնում է ձեր նշան եւ սկսվում է ձեր ծննդյան շրջանը, որը ամեն տարի կարող է լինել մայիսի 21-ին կամ 22-ից։ Դրա համար ես շեշտում եմ միշտ, երբ որ մարդը ծնվում է այս կամ այն նշանի ներքո, շատ կարևոր է թե որ տարում եք ծնվել եւ հասկանալ, արդյոք այդ ժամանակ արևը մտել է այդ նշան, արդեն թե ոչ։ Շատ աստղաբաներ հենց ասում են, օրինակ մայիսի 20-ին ավարտվում է ցուլ նշանը եւ սկսվում է եկվորյակ նշանը։ Բայց տեսնում ենք, որ ամսի 22-ից է այս անգամ սկսվում եկվորյակ նշանը։ Արևը առաջին տանը տալիս է նոր էներգիա եւ դուք սկսում եք ձեզ ավելի լավ զգալ։ Դե մինչև ամսի 20-ը Վեներան էր տալիս ձեզ այդպես լավ էներգիա, լավ տեսք եւ արևը հիմա ձեզ փայլացնում է։ Ձեր մեջ կհայտնվի նոր ցանկություններ, տխրությունն ու ընկճված լինելը աստիճանաբար կանցնեն եւ կփայլեք այդ ժամանակ։ Մարդը այսպես թե այնպես երևում է, սկսում է երևալ մարդկանց։ Մայիսի 31-ին տեղի ունենում երկրորդ լիալուսինը, այս ամսվա երկրորդ լիալուսինը, այն տեղի ունենում ձեր 7-րդ տանը, հարաբերությունների, սիրո, ամուսնության եւ ծանոթությունների ոլորտում։ Սա շատ կարեւոր եւ ուժեղ լիալուսին է։ Այն կարող է տարբեր կերպ արտահայտվել։ Որոշների համար դա կլինի ամուսնության առաջարկ, սեր, միասին ապրել, սկսել, նշանադրություն կամ երեխայի մասին լուր։ Մյուսների համար դա կարող է լինել կամ կլինի ինչ-որ որոշում, որ այս մարդը ձեր համար չէ եւ բաժանվեք, հեռանաք եւ ամուսնալուծվեք։ Որտեւ լիալուսինը դա բացում է, դա պարզացնում է մարդու միտքը։ Դա լուսավորում է այն անկյունը, որը որ դուք չեք տեսնում եւ կարող եք արդեն հասկանալ ամեն ինչ ձեզ համար պարզ լինի։ Շատ եկվորյակներ կարող են նման որոշում ընդունել, քանի որ հենց Ուրանը մտել է արդեն ձեր նշան։ Ուրանը ազատության եւ փոփոխությունների մոլորակ է։ Եթե դուք զգում եք, որ հարաբերությունների մեջ ծանր եք, դժվար է եւ դա երկար է շարունակվում, հատկապես մայիսի 31-ին այս լիալուսինը կարող է օգնել որոշում կայացնել, ընտրել ազատություն եւ նոր կյանք։ Դա արդեն ձերն է որոշումը։ Այս ազդեցությունը գործում է ոչ միայն մայիսի 31-ին, այլ նաեւ մի քանի օր առաջ եւ հատկապես հունիսի առաջին շաբաթում։ Այդ ընթացքում կբացահայտվեն հարաբերություններին վերաբերող կարևոր հարցեր, թե սիրային, թե գործնական։ Սա կարող է արտահայտվել նաեւ աշխատանքի մեջ։ Հնարավոր է կոնֆլիկտ ղեկավարի հետ, աշխատանքից դուրս գալ կամ ընդհակառակը պայմանագիր ստորագրել եւ նոր համագործակցություն սկսել։ Ուրանը ամենաուժեղը կազդի այն եկվորյակների վրա, ովքեր ծնվել են մայիսի 22-ին, 23-ին կամ 24-ին, կամ լուսինը կամ ասինդենտը գտնվում են 0-ից 2 աստիճան եկվորյակում։ Ուրանը փոփոխությունների մոլորակ է եւ այդ փոփոխությունները կարող են լինել շատ լավ, բայց նաեւ անսպասելի։ Այսքանը սիրելի եկվորյակներ, եւս մեկ անգամ եմ շնորհավորում մայիսին ծնված բոլոր եկվորյակներին։ Դե մայիս ամիսն ենք խոսում։ Եվ մայիսը սկսվում է
Եվ ինչ-որ մի բանի ավարտով եւ վերջանում է ինչ-որ մի բանի ավարտով։ Շատ կարևոր եւ կարելի ասել ճակատագրական ամիս է սա բոլորի համար եւ բոլորն են այդպես լինելու։ Ինչ-որ մի բան բաց են թողելու իր կյանքից, ինչ-որ մի բան պարզ է լինելու իրենց համար, ինչ-որ մի բան լուսավորվելու է եւ վերջնական որոշում կայացնեն։ Այսքանը լավ եղեք։